Օտանաբակայանում մեր ծանրորդներին դիմավորելու են եկել մարզաշխարհի պատասխանատուներն ու հարյուրավոր երկրպագուներ։ Ծանրամարտի աշխարհի առաջնությունում Հայաստանը երկամարտում նվաճեց 3 մեդալ, 1 արծաթե և 2 ակամ բրոնզե։ Թեև մեդալների քանակն ու հարգը սպասվածից քիչ էր, սակայն ՀԱՕ գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստոմյանն ընդգծում է, որ որևէ այլ մարզաձևում մենք աշխարհի առաջնությունից 3 մեդալ չենք նվաճել ու դրամատիզացնել պետք չէ։ Ծանրամարտի ֆեդերացիան սովորացրել է մեր հայ հասարակությանը, որ մեդալները միայն պիտի ոսկի լինեն և ոչ միայն մեկ ոսկե, այլ մի քանի, իհարկե սպասումները մեծ էին և նախադրյալները ունեինք, մարզումային գործընթացը լրիվ ապահովված էր և բոլոր խնդիրները կարգավորված էր և մարզումների ընթացքում ցուցաբերած արդյունքները մեր մարզիկների մեզ հուսադրում էին, որ գոնե 2 ոսկե մեդալ պիտի ունենանք։ Ռոստոմյանը վստահեցնում է, ՀԱՕԿ-ը Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ կքննարկի խնդիրներն ու բացթողումները, ու դրանք շատ արագ կշտկեն։ Մենք ունենանք ֆեդերացիայի նիստ, որից հետո ունենանք նաև ՀԱՕԿ նախագահան հանձնարարելա, որ մենք անպայման վերլուծենք և ներկայացնենք իրենք, քննարկենք խնդիրները իրան հետ, քննարկենք և բոլոր հարցերը կարգավորվի։ Հավաքականի գլխավոր մարզիչը թիմի ելույթը բավարար է գնահատում, թե որոշ սպասելիքներ չարդարացան, սակայն կային օբյեկտիվ պատճառներ, եղան վնասվածքներ, որոնք փոխեցին դեպքերի ընթացքը։ Անդրանիկ շատ մոտ էր հաղթանակին, ոտքի վնասվածք ստացավ, ծնկան ջիլը կտրվեց և սկսեցինք ընդեղի ծևեկել բուժումներով բերել ենք հասցել ստեղ։ Որտեղ փոքր վարժությունից հետո ունենք 7 կիլո, 8 կիլո ավել էր բոլորից։ Մի անգամ էին, որ առաջին վերցեց կրծքի, հրում էր և ինքը դարձել էր չեմպիոն աշխարհ և վերջ։ Մյուսները բավականին հեռուին, բայց Սամվելն էլ մոտ էր, բայց ստացեց այդպես։ Հայաստանի հավաքականի կազմում սպասելիքներն արդարացրեցին միայն գերծանրքաշեիններ Վարազդատ Լալայանն ու Գոր Մինասյանը։ Մեր թիմի ամենաերիտասարդ ծանրորդը Վարազդատ Լալայանն առաջին անգամ դարձավ աշխարհի փոխ-չեմպիոն։ Առաջին անգամն էր մասնակցությունս, ասեմ լարվածություն չկար, կար լարվածություն, բայց ինձ ազատ է էլի ավելի ոգևորությունով բան մասնակցեցի։ Ինչ կարող էի արեցի, ոչ մի բան այնտենց չեմ թողել։ Մեդալ եղավ, ամենակարևորը, առանց մեդալների չվերադարձանք, իսկ այնքանով եմ դժգոհ, որ մեր պատրաստվածության չափ կիլոգրամներ չեղան, մենք լրիվ ուրիշ կիլոգրամների ուրիշ բանի համար էինք գնացել, բայց չստացվեց այն, ինչ որ պլանավորել էինք, հաջորդին ինձ թվում է ավելի լավ կլինի։ Հաջորդ տարվանից մեր ծանրորդները պայքարելու են նաև օլիմպիական վարկանիշների համար։ Մենք ունենք ուժեղ թիմ, որն անկասկած իր խոսքը դերասելու է ամենահեղինակավոր մրցաշարերում։ Արամ Մանուկյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։